Շարունակում ենք ծրագիրը եթերում ARTN-ի նորություններն են եւ ինչպես խոստացել էինք հաղորդման այս հատվածում մեզ է միացել Վելուզաբան Արմեն Չիբուխյանը, բարի երեկո Արմեն։ Բարի երեկո։ Դե բնականին ինչ ենք սկսելու, կարծեմ բոլորս հասկանում ենք Կուրսկից, Արմեն, կարելի ասել, որ Ուկրաինան ձիով քայլ արեց շախմատային տերմինով խոսելուց, անսպասելի բոլորի համար։ Աստերևութին այո, աստերևութին այո։ Տեսեք, ես այսպես շատ չի ուզում բարձրաձայնել, բայց ակնհայտ երևում էր, որ Ուկրաինայի, այսինքն այդպիսի կանխատեսումներ անելու համար պետքա շատ լուրջ ինֆորմացիա ունենաս։ Ուկրաինան ինչ-որ բան նախապատրաստում էր, որովհետև երկար ժամանակա մենք տեսնում ենք, որ ինքը ունի հնարավորություն լրացիչ ուժեր նետել ճակատ Դոնեցկի հատված, որպեսզի կանգնացնի ռուսական հարձակումը։ Իսկ Ռուսաստանը մենք տեսնում ենք վերջին Ավդիևկայից հետո մետր-մետր առաջ է գնում, մեծ զոհերով եւ այլն։ Բայց այդտեղ մի պահ ես մի անգամ ասացի եթերում, որ տպավորություն ունեմ, որ ուկրաինացիները հաշվարկել են այս նահանջը, ինչու՞, որովհետև տեսեք, փոքրիկ գյուղեր են։ Իրենք անընդհատ բանով են, կոչվում մասային գրողներ, 10 հոգի, 15 հոգի նետում են, գնում են մի տանը, հաստատվում են, հա։ Հիմա առաջի 10 հոգին որ գնաց, առաջի 10 հոգուց ասենք 2 հոգուն ողջ մնաց, մտավ ասենք 3 հոգի վիրավոր, անգամ վիրավորները մեծ մասը մահանում են, որովհետև չեն հասցնում այդ տանը եւ չեն էլ տանում մեծ հաշվով։ Հետո երկրորդ 10 հոգուն են ուղարկում, որ գնում են էլի այդ տանը հաստատվեն, հա։ Այտենց պատկերացրեք, ով ողջ է մնում, մտնում է այդ տներում, սկսում է ամրապնդվել։ Դուք պատկերացնու՞մ եք, ասենք ենթադրենք այդ գյուղում կա, ենթադրենք մի 10-15 տուն մտնում են, որ այդ գյուղը, կամ 20 տուն մտնում են, որ այդ գյուղը բան անեն։ Միջև այդ գյուղը վերցնելը, եթե մի 2-300 զոհ մինիմում տալիս են։ Այդ գյուղն էլ ասած շատ փոքրիկ գյուղ է, մի 30 տնանի, օրինակ։ Դե պատկերացրեք, որ որքան հասկացա, այսինքն եւ ընդ որում այդ ավիացիայի օգնությամբ իրենց այդ հյուսիս կորեական հրետանու օգնությամբ եւ այլն։ Ահրելի ռեսուրսներ են ծախսվում մի գյուղ վերցնելու համար եւ ամենակարևորը մարդկային ռեսուրսներ։ Զինտեխնիկայի խնդիր ունեն, հետեւաբար մարդկային, այսինքն եթե շատ մեծ քանակությամբ զինտեխնիկա օգտագործեն, մարդկային կյանքերը կխնայվի, բայց չունեն։ Դրա համար մարդկային կյանքերով են վերցնում այդ գյուղերը։ Եվ ես արդեն հասկացա մոտարապես ինչու՞մ է կայանում տակտիկան, այսինքն մաշել, տաշել ռուսական զորքերը եւ մոտ կես տարի տևո Խարկովից, այսպես գրից այդ Ավդիևկաները, Խարկով եւ այլ եւ այլն, ասենց ահռելի քանակի զոհ տվեցին ճակատում, ահռելի քանակի վիրավորներ, եթե մենակ ես վերջի կես տարվա մեջ հաշվես վիրավորներին ու զոհերին, կարող է 70-ից 100 հազար մարդ լինի։ Եվ վերջին շրջանում ռուս այդ Z բլոգերները սկսեցին ողոքել մարդականակի պակասից։ Ու բնականաբար այս ընթացքում հարց էր ցակում, լավ, այդ դեպքում Ուկրաինան ոնց որ թե մոբիլիզացիա հայտարարեց, այսինքն ինչ որ տարիքը իջեցրեց մոբիլիզացիոն եւ ռեսուրսներ էր կուտակում։ Եվ ակնհայտ է, չէ՞, որ ոչ մի ձեն չկա, ոչ մեկ չի հասկանում, ինչի Ուկրաինան չի ասում, որ այսքան առաջ ինչ էին ասում, այսքան մարդ ուղարկվել է Մեծ Բրիտանիա վերապատրաստվելու, հա, այսքան մարդ էստեղ այն։ Ծպտուն չկա։ Բայց անգամ բոլորը փորձում են ենթադրել, լավ է, Ուկրաինան ինչ որ զորքեր չի պատրաստում, չի գտակում։ Եւ ահա, մի քանի օր առաջ եւ 16-ը ստանալու զուգահեռ Զելենսկին հայտարարել, որ մենք 14 բրիգադ ենք պատրաստել։ Իսկ 14 բրիգադը մոտավորապես 60-ից, այսպես կարելի, եթե 4.5000-ով հաշվենք մոտավորապես, հա, միջինը 4.5000-ով հաշվենք, դե պատկերացրեք մոտավորապես 60-ից ավել 1000 մարդ է գալիս։ Այսինքն դե Ուկրաինայի համար դա շատ լուրջ թիվ է։ Եվ որոշակի ամերիկյան օգնություններ սկսեց մատակարարվել մայիսից, գիտեք արդեն։ Ինչ որ զգացում են, որ ինչ որ բան է կուտակվում։ Եվ ահա այդքան երևի ռուսներն էլ են, չէ՞, հասկանում իրենց ռազմական հետախուզության եւ ամեն ինչը։ Հենց այս է խնդիրը, որ հիմա մեղադրում են ռազմական հետախուզության, ասեմ, բա դու կուր էիք։ Իսկ այստեղ գիտեք ինչն է հետաքրքիր։ Տեսեք, երկար ժամանակ հիշում եք մի պահ Զելենսկի եւ Արևմուտքի հիմնական խոսակցությունը, ինչի՞ թե չեք թույլ տալի, որ մենք օգտագործենք Արևմուտքի զենքեր։ Այո։ Եվ ըստ էության, վստահաբար տեսեք, Արևմուտքը դեմոնստրատիվ թողեց, ահ, մի ասեց 100 կիլոմետր կարակ խփեք, բայց դրանից ոչ ավել, հա։ Այսինքն Պուտինի մտքով չէր անցնում, որ լեոպարդներով բաներով չի գնա, մարդերով։ Ինչպես Ստալինը չէր հավատում, որ Հիտլերը կհարձակվի Ռուսաստանը։ Այո, որտեղ Պուտինը շատ լավ գիտեր եւ ռազմական ղեկավարությունն է, որ Արևմուտքը չի թույլ տալի, որ լեոպարդերը, մարդերները, հա, ամերիկյան այդ հայտնի ոնց էր կոչվում մոռացա, իրենց այդ զրահամեքենաները շատ հայտնի եւ շատ էֆեկտիվ մոռացա անունը, անվանումը, հա, իջիեմ Աբրամսներով, այսինքն ինչքան արևմտյան տեխնիկա ունեին, այդ արևմտյան տեխնիկան մտել է այսօր Ուկրաինայի Ռուսաստանի տարածք։ Հասկացեք, այսինքն հայմարտներով խփեցին ռուսական շարասյանը,
եւ մոտ 500 հոգի զոհ ունեն, ասում են, եւ այլ վիրավոր։ Այսինքն ինչ տեղի ունեցավ, Պուտինը վստահ էր, որ արևմուտքը թույլ չի տալու, եւ իրենք վստահ են, որ լավ արածներ ինչ պետք անի, շատ մի երկու հատ դիվերսիոն ոնց որ արեցին Բելգրադի մարզում, հայ դեպ այդ պետք է պայմանշեշտել, որ ոչ միայն Կուրսկի շրջաններից է արդեն, որ Ռուսաստանը ընդունում է, որ 28 բնակավայր է գրաված, ընդունում է Ռուսաստանը, տարբեր վերլուծաբանների կարծիքով 40-ից ավել բնակավայր է վերցված արդեն, ուրեմն Ռուսաստանը ընդունում է 40 կիլոմետր լայնությամբ, 12 կիլոմետր խորությամբ, բայց արդեն ապացուցված է, որ առնվազն տեղեր կան, որտեղ ուկրաինացիները դրոշը դրել են եւ շատ հանգիստ այսպես տեխնիկա են էվակուացնում, արդեն 15 կիլոմետր ենթադրենք խորքից, իսկ դա նշանակում է, որ եթե դու այդ հանգիստ այդ բանի վրա շարժումը շատ ավելի առաջ ես դու, ընդ որում խոսքը մինչեւ 40 կիլոմետր է խորությամբ։ Այս միջազգային քաղաքագետները գալիս են մոտավորապես այն համոզմունքին, որ քանի որ Պուտինը ինքնուրույն է, միայնակ է բոլոր որոշումները կայացնում, ապա նման սխալներ կլինեն նաև առաջիկայում։ Այո, այո։ Եվ ասում գեներալները վախենում են հակաճառել, ինչ որ հակառակորդ, ճիշտ կարծես Ստալինի ժամանակներում, որ ասենք, այդ հայտնի գեներալները չէին կարողանում հակաճառել, եւ Ստալինը ընդունում էր այն որոշումները, որ ցանկանում էր անձամբ։ Այս պահիմակա չէ Ռուսաստանի հարցումը։ Պուտինի տեյակի չէ, որ 10-ից ավելի գեներալ կամ ձերբակալված է, կամ այո, կաշառակիրության տարբեր բաների համար քրական հոդվածների տակ է, եթե չեմ սխալվում, մեկ հոգել մահացավ, թե ինքնասպանավ չեմ հիշում, հիմա չբանանեմ, բայց կլինեն, կլինեն ինքնասպան, խնդիր չկա։ Ուրեմն, եւ ի՞նչն է խնդիրը։ Եկավ Բելոուսովը Շոյգուի փոխարեն, եւ սկսեց, եւ բոլորը գիտեն, որ նույն Բելոուսովն էլ է կոռումպացված, այնպես չի, որ նա սուրբ է, նրանք էլ կոռումպացված էին, հա։ Ես սկսեցին կտրել լափամանը։ Իսկ դա գիտեք, ռուսաս դու ռուս գեներալից կտրում ես լափամանը, դու ուզում ես, որ նա միջև վերջ հայերենիքին նվիրված լինի, ասենք դա աբսուրդ է, դա նոնսենս է, էլի ասենք, դու ինչի համար ինքը ապրում, շնչում, կարվում ես, դու իրեն կտրում ես դրանից, հա, որովհետև մենք շատ գիտեինք, որ ռուս գեներալն իր կանայք կուրշավելներում բանում այսպես եւ այլն, հա, իհարկե, իհարկե, եւ այս իրավիճակում տեսեք, շատ հետաքրքիր հարց եք տալի, ես կարծում եմ, որ վախը այնքան մեծ է ռուս գեներալների մոտ, որ այդուամենայնիվ իրենք օբյեկտիվ իրականությունը Պուտինին զեկուցել են, հիմա երկրորդ պասում կբացատրեմ ինչի մասին է խոսքը։ Լավ, հիմա մեզ մոտ գովաստ, որից հետո կվերադառնանք ու կշարունակենք զրույցը վերլուծաման Արմեն Չիբուրջյանին։ Տանը քո հեռուստացույցը դարձրու ամենանոր սերիալները HD որակով դիտելու լավագույն միջոցը։ Դրա համար պարտադիր չէ ոչ հեռախոս, ոչ պլանշետ կամ այլ սարք։ Պարզապես վերցրու հեռուստացույցի վահանակը, սեղմի հավելվածներ կամ ռուսերեն պրիլաժենիա կամ անգլերեն applications եւ այնտեղ գրեք Arflix։ Եվ ինչպես հեռախոսով, այնպես էլ հեռուստացույցի վրա սեղմելով netburner կամ download, հեռուստացույցի հավելվածներ բաժնում կհայտնվի հենց Arflix-ի կոճակը, որն էլ սեղմելով հեռուստացույցի վրա կբացվի Arflix-ի հավելվածը եւ վերջ։ Քեզ եւ տան բոլոր անդամներին հասանելի կլինեն վերջին սերիալները առաջինը եւ առանց գովազդի ու այն էլ HD որակի դիտելու հնարավորությունը։ Arflix եւ քո հեռուստացույցը լավագույն ժամանցի միջոցներից է։ Շարունակում ենք ծրագիրը եւ զրույցը Արմեն Չիբուրջյանի հետ։ Արմեն, խոսում ենք ուկրաինական զորքերի, այո, հարցակման մասին, հակահարցակման, հակահարցակման կարելի ասել այս դեպքում, հա, որտեղ Ռուսաստանի դաշտը։ Արմեն, մինչև շարունակելը մի բան եմ ուզում ասել։ Իմ մոտ այնպեսի տպավորություն է, որ մինչև հիմա հաջող կամ անհաջող Ռուսաստան էր հարցակվում, Ուկրաինան պաշտպանվում էր հաջողը, հիմա մի տեսակ կարծես շուր եկավ սեղանը։ Այո, տեսակ բարոյական, էական փոփոխություններ, հոգեբանական այս հարցակումով, եւ հիմա ասենք ռուս ժողովուրդը տեսնում է, թե ինչ է կատարվում իրենց ժողովրդի հետ, որը կատարում էր Ուկրաինայում, մի տեսակ, եւ գիտեք ինչն է հետաքրքիրը, ուրեմն Ռուսաստանի մարդու իրավունքների պաշտպան էտիկին անունը չեմ հիշում, դիմել էր միջազգային ազգերի կազմակերպություն, ասելով, որ ուկրաինացիք խախտում են ռուս ժողովրդի իրավունքները ոտնահարում են, չէ՞, դե ծիծաղելի է, այո, դե ասենք իրոք ծիծաղելա, գիտեք հիմա ինչն է խնդիրը, ռուս ժողովուրդը կսկսի սեփական մաշկի վրա ազգը, ասեմ, էլի լավ չեն պատկերացնում, էլի չեն հասկանում, բայց եւ դա փաստորեն ցավոք սրտի ֆիքսես Միխայել Պոդոլյակը Ուկրաինայի նախագահի օֆիսի խորհրդականը, որ ասեց, մենք ավելի adekvat ռեակցիա ենք սպասում, մտանք ուզում ենք հասկանանք դրամատրությունները նաեւ ռուս ժողովրդի, եւ հասկացանք, որ այնտեղ հույս չկա, հա, այդպեսի բան։ Հետ
իրական մի բան դուք ասեցիք, ուրեմն օրինակ մեր հայկական ժամանակը կադր էր տվել Հայաստանից, երբ որ ռուսական ինքնաթիռը ռմբակոծում է, ինչ որ մեծ ռումբերից է թողում, մի քանի տոննանոց կամ կես տոննայից մինչև 3 տոննա ռումբեր կան թողում է, շատ կիրառվում էր ուկրաինական մարտադաշտում եւ հիմա եւ հայկական ժամանակը տալիս է ռուսական զորքերը ռմբակոծում են մեծ ռումբ են թողում ուկրաինական դիրքերի վրա, այսինքն հարց է, էլի ասենք ուկրաինական դիրքերի վրա է, թե որ օրինակ բազմից դեղել է ուկրաինական հիվանդանոցի վրա եղել, բայց ամենակարևորը այսօր տեսա, որ CNN-ն է նույն կադրը տալի, եւ գիտեք ինչ են գրում, ասենք նորմալ adekvat լրատվամիջոցների մոտ ասում է ռուսական զորքերը ռմբակոծում են սեփական տարածքը, ռուսական զորքերը մի տոննանոց կամ 2 տոննանոց ռումբ են նետում սեփական բնակչության վրա, որտեղ այդտեղ գիտեք ինչ, պատերազմը այնպեսի բան է, որ ուկրաինական զորքերը կարող ամրապնդվեն ուրեմն ինչ-որ տներում, եւ ուկրաինացիք այսպես շատ փոքր դոզաներով ինտերվյուներ են տալի կամ տեղեկություն են տալի շատ փոքր դոզաներով, եւ այնտեղ կադրեր կան, որտեղ ուրեմն շատ ռուսները կրակել են սեփական ժողովրդի վրա, որովհետև չեն իմանում այդ տանը ուկրաինացիներն են, թե այսինքն հասկանում եք, պատերազմը շատ դաժան բան է, եթե ես ուղղակի մի օրինակ հետաքրքիր կամ, բայց գալով ավելի գլոբալ հարցին, տեսեք ինչ է տեղի ունենում։ Ուրեմն Թրամփին սպասում են բոլորը, գիտեք։ Այսպես մենք ոսմա ֆինիշի վերջի է 100 մետր, հա, ասենք ոչ վերջի 100 մետրն է մնացել։ Եվ այս ինչ են անում, չէ՞, վերջում եթե ասենք դու երկար վազքես վազում, վերջի 100 մետրին արագանում ես, ճիշտ է։ Հիմա Պուտինը որոշեց արագանալ վերջի 100 մետրին, ինչի՞, որովհետև Թրամփը ասել է, չէ՞, կապ չունի, նոյեմբերի 5-ին ես ընտրվեմ։ Մինչև երթնակալությունը ես այս հարցը կարծեմ։ Այո, եւ ինչա Պուտինը ուներ մի քանի ամիս, նա հասկանում էր։ Նա այդ Օրբանները ախր պատահական չէին գալիս Թրամփի մոտ, էլի հասկան, այդ է իրականությունը, ճիշտ է հասկանանք։ Եվ երբ որ արդեն պարզ դարձավ, ընդ որում հետաքրքրական ցես մի բան ասեմ, ուշադրություն դարձրեք ուկրաինացիքեր սկսեցին adekvat արձագանքել։ Ուրեմն ուկրաինացիք հետաքրքիր քայլ արեցին։ Նախ ուրեմն ուղարկեցին արտգործ նախարարին իրենց Չինաստան, որովհետև եկեք ճիշտը խոսակ, օրինակ Չինաստանը անկախ ամեն ինչից Թրամփի ճշնամին է, ճիշտ է, այսինքն Չինաստանը երևի այն եզակի երկրներից է, որ գուցե ինքը չի ուզում Թրամփը գա, որտեվ ինքը եւ Իրանը, այո, եւ Իրանը համաձայնում ես այդ, այսինքն Չինաստանը այն երկրներից է, որը մեծ հաշվով հասկանում է, որ Թրամփի ամբողջ խոսույթը Չինաստանի դեմ է, եւ ուկրաինացիք արեցին փայլունքը, այլ իրենք ուղարկեցին արտգործ նախարարին Չինաստան, Կուլեբային, որտեղից փոկեցին Չինաստանի արտգործ նախարարից, որ իրենք հարգում են Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը, այսպիսի մի արտահայտություն մոտարապես եւ եկան, եւ որից հետո Զելենսկին զանգեց Թրամփին, այսինքն խոսեց այդ, այսինքն այդ նույն ժամանակ նույն ընթացքում ասենք, այսինքն Ուկրաինան սկսեց խաղալ, հասկանալով որ Թրամփը գալիս է, իրենց համար ոչ ձեռնտու պայմաններով կարող է կանգնացնել պատերազմը, եւ սկսեց ակտիվացնել դիվանագիտությունը, շատ հետաքրքիր եւ խելացի, եւ ոչ միայն դիվանագիտությունը, աստորեն, եւ ինչ էր կատարվում վերջին շրջանում, ռուսները ինչքան մարդ հավաքում էին, ուրեմն այնքան մարդ նետում էին, այսինքն հավաքեցին, նետեցին առաջին, առանց պատրաստելու առաջին մսային գրողների, գնացեք այդ երկու տանը հաստատվեք, ուրեմն ինչ էին անում, երբ որ դուք ուղարկում ես այդ սովորական մոբիլիզանտներ, բանը հավաքագրվածներին, այսինքն բանին վարձկալներին, չէ մոբիլիզացիա ենթարկվածներին, այսինքն մարդ որ տունը մի օր առաջ համակարգչի վրա ստաց խաղեր խաղում կամ հաշվապահ էր, հիմա առաջի գից գցած, ինչ են անում, սրանց կյանքերի գնին հաշվին ուղարկում են, գրավում են այդ տները, երբ որ արդեն իրենք իրենց կյանքերի գնով այդ գյուղը, ասենք տները սա արդեն հրատանին ոչնչացնում, արդեն թակնվելու տեղը չկա, որ ուկրաինացիք մնան, իրանք չեն ուզում իրենց կյանքերը դրան ռիսկի տակ, արդեն տեսնում են, արդեն էլ տարբերակ չկա, սա տները ռմբակոծված է, ոչնչացված է, մի քանի տներում ռուսներ նստած են, իրենք սիրուն հետ են գնում, որպեսզի իրենց կյանքերը չկորցնեն։ Այդ ժամանակ, երբ որ պրոֆեսիոնալ զինվորականներ Ռուսաստան, որ շատ քիչ են մնացել արդեն, իրենք գալիս են, հաստատվում են արդեն այդ գյուղում, այսինքն ինչ են անում, մոբիլիզացվածներին ուղղակի առաջիկից մսային գրողներին կսում, սա իդեպ Ռուսաստանի հայերի համար, որ իմանան, որից վերցնեն, տանել են առաջի օրը գցեն մսային գրողի, եւ հենց առաջ երկրորդ օրը կարող ասել թուղթը ստանանք։ Հիմա եւ Ուկրաինան մի բան հասկացավ, որ եթե ինքը նստի սպասի միջև Ջո Բայդեն, բչանց ես ներքին համոզմունք ունեմ, որտեղ Թրամփի Ջո Բայդենի վերջին հարցազրույցը շատ հետաքրքրական էր CBS-ին, որտեղ Բայդենը շատ լուրջ մտահոգություն է հայտնում Ամերիկայի դերի մասին Թրամփի գալուց հետո, շատ լուրջ, անվտանգային, շատ լրջագույն մտահոգություն է հայտնում։ Ենթադրում եմ, որ ուրեմն որպեսի Թրամփի նաև հավանական գալու ծրագրերը խախտվի,
եւ իրենք իրենց ապահովությունը տեսնեն, որովհետեւ այսօր Պուտինը ինքնանձամբ ասեց, ախր որ ուկրաինացիք ուզում են իր բանակցային դիրքերը բարելավել։ Ինչի մասին ասա խոսում։ Սա նշանակում է, որ իրականում այո, եղել է այդպիսի տենդենս, Թրամփին են սպասում, որ գան ու կանգնացնեն պատերազմը։ Պուտինը հույս ուներ, պատերազմը պետք է կանգնացնելեն գծով, որը գոյություն ունի։ Չկան գravel, այսինքն մնա իրեն։ Եվ այս ընթացքում ուկրաինացին ձեր ասած այդ ձիով քայլն են անում։ Բայց հիմա բոլորը խոսում են։ Մի բան պետք է ասել, իդեպ պետք է շատ լուրջ, այսպես ասում եմ, գնահատել Ուկրաինայի ռազմական ղեկավարության այս գործողությունը ինչի։ Անգամ ամերիկյան մեդիան, որը գիտեք միշտ այսպես ամեն ինչից լավ տեղեկացված է, կապ չունի, երբեմն մի քիչ ասում է չափից շատ է տեղեկացված, մեկ ջուր տեղեկացված, բայց միշտ տեղեկացված, էլի։ Հիմնականում այս լավ տեղեկություններ ունի ներքին։ Անգամ ամերիկյան մեդիան չի կարող հասկանա, այս ինչ օպերացիա է։ Քանի հոգի այնտեղ, ինչ են պատրաստվում անել, հա, այսինքն եւ պետք է իրոք էս ասել, որ սա փայլուն ծրագրված օպերացիա է։ Վերջնանպատակի մասին չեմ կարող ասել, պատրաստվում են մնալ, խոսք կա, որ արդեն որոշ տեղեր սկսում են դիրքավորվել, այո։ Բայց եկեք չշտապենք, ենթադրաբար եւ տրամաբանությունը հուշում է, որ մի քանի հետո արմեն քիչ ժամանակ մնաց, բայց ճակատը կիսեցին փաստորեն Խարկովի կողմից ուժեր են ռուսները ուղարկում Կուրսկի պաշտպանության համար։ Այո, այո, իդեպ ասեմ, արդեն այդ նպատակներից մեկը ուրեմն հասան, ռուսները սկսեցին ռեզերվ, այսինքն իրենց ռեզերվները Ուկրաինայից հետ քաշել դեպի ռուսական սահմանները։ Այո, այսինքն երկու նպատակ կարող ենք այս պահին ձեր հարցին պատասխանել, երկու նպատակ կարող ենք ասել հաստատ իրականում։ Մեկը խաղաղության պայմանագրում։ Մեկը հələ այդ եկեք թողնենք, որովհետև չգիտենք իրենք, երբ որ կհաստատվեն այն ժամանակ այդ մասին կխոսենք։ Երկու որ հաստատ գիտենք։ Մեկը որ գիտենք, որ սկսել են քաշել զորքերը, եւ երկրորդը Ռուսաստանի ռեպուտացիան արևմտյա դաշնակիցների աչքերի։ Սա իրականի ամենածանր հարվածներ։ Տեսակ թակավորը, թակավորի մերկությունը Երևան։ Մերկությունը, այո, այո, այո։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Այսքան այսօրվա համար սիրելներ, կհանդիպենք, վաղը միշտ տեսություն։ Հաջողություն։